Հատ էս տեսարանին նայեք, իմ պատուհանից ներքև ինչն ա ձեզ տեղ դուր գալի ու ինչը ձեզ տեղ դուր չի գալի։ Նայում եք, ուշադիր նայեք։ Էս կաբելները, հայերեն չեմ հիշում ոնց էր, կարևոր էլ չի, սրանց մի անունն էլ ա շատ, հələ երկու-երեք անուն ունենան պետք չի, թող հայերեն այդ խոսքը չլինի հələ որ, բայց հետաքրքիր ա, կարող ա մի ժամանակ գա մարդիկ կարանան բնությանը ոչ անտարբեր կաբելներ սարքեն։ Օրինակ, այս կաբելները էլի ծաղկած լինեին, չէ՞։ Ոնց որ ասենք խաղողի, հələ բա ասֆալտ է, բա այն բետոնի պատը։ Կարող է էլի տենց ժամանակ գա, չէ՞։ Հուսանք, որ սրանք էլ բնությանը անտարբեր չլինեն, գարնանը ծաղկեն, աշնանը մի քիչ գոնե տխրեն, այ մարդ, գեղեցկանան ուրիշ ձևի։ Լավ, հայեր, շատ խոսացի։ Հուսով եմ միտքը հասկացաք։ Անհարմար կետից էլ նկարում եմ, ձեռներս արդեն հոգնեցին։ Մտածեք մի հատ, կարող է մի բան հնարեք։